7 օր հետո մեր հավաքականը պետք է մեկնի ՈՒՄՀ եւ Եվրոպայի առաջնություն, ինքը նաեւ դառնում է, հա, Եվրոպայի առաջնությունից առաջ հիմնական նախապատրաստական խոշոր մրցաշար։ Մենք արդեն մի քանի ամիս է մասնավորապես եւ հավաքականը եւ մարզադպրոցները պատրաստվել են հենց Եվրոպայի առաջնությանը, առանձին տեղ ունենալու 10 մետր վարժության Եվրոպայի առաջնությունը, եւ հետո հիմա հետաձգվել է համավարակի հետ կապված Ֆրանսիայում տեղ ունենալու նաեւ վազող թիրախի Եվրոպայի եւ աշխարհի առաջնությունը։ Եվրոպայի առաջնությունը նաեւ վարկանիշային առաջնություն է, բավականին լավ մարզվել են, մարզական աշխատանքը կատարվել է, մարզիկները ամեն ինչով ապահոված են, եւ մարզագույքով եւ մարզվելու լավ պայմաններով